տեսնել մի տեսանյութ, որը նկարահանվել է վերջերս օգոստոսի 24-ին Երևանի Պուշկինի անվան թիվ 8 միջնակարգ դպրոցում, որտեղ նշվեց մեծն Վիլյամ Սարոյանի ծննդյան օրը։ Երևանի Պուշկինի անվան թիվ 8 միջնակարգ դպրոցը 64 տարվա ընթացքում կարողացել է հիմնել իր ավանդույթները, որոնք շարունակվում են առ այսօր։ Աշակերտներն ու ուսուցչական անձնակազմը տնօրեն Մարիետա Մատղաշյանի գլխավորությամբ սրբորեն պահպանում են դրանք։ Դրա վառ վկայությունը վերջերս դպրոցում ստեղծված արվեստի Երևան կենտրոնն է, ուր գործում են բազմաբնույթ ստուդիաներ։ Կան բազմաթիվ հետաքրքիր նախագծեր, որոնք շուտով պետք է իրականանան։ Վերջերս դրանցից մեկը արդեն դարձավ իրականություն։ Երևանյան հանդիպումներ շարքը իր առջև նպատակ է դնում ներկայացնել դպրոցականներին մեր մշակույթի, գիտության, սպորտի ու գրականության երախտավորներին։ Եվ ահա ուսումնական տարին դեռ չսկսված, օգոստոսի 24-ին դպրոցը իր հարկի տակ հավաքել էր իր աշակերտներին ու ուսուցիչներին նշելու մեծն Վիլյամ Սարոյանի ծննդյան 93-ամյակը։ Հրավիրված հյուրերի թվում էին սիրված դերասաններ, Հայաստանի ժողովրդական արտիստներ Վարդուհի Վարդերեսյանը, Վլադիմիր Աբաջյանը, գրող թարգմանիչ Գարբիս Սուրենյանը, կանադահայ Մանվել Քյոսայանը և դերասան, ռեժիսոր ու լրագրող Գարիկ Ղազարյանը։ Դպրոցի ինֆորմատիկայի դասատու Վահան Բաբախանյանը, այս օրերին գտնվելով Միացյալ Նահանգներում, այնտեղից ինտերնետ ցանցում բացել է մի էջ նվիրված Վիլյամ Սարոյանի կյանքին և ստեղծագործությանը։ Դպրոցի ուսմասվար, հայոց լեզվի և գրականության ուսուցչուհի Հասմիկ Հովանեսյանը ներկայացրեց մի հատված «Լուսաս տղը տեսնելու եմ, անպայման տեսնելու եմ» գրական կոմպոզիցիայից, որին մասնակցում էին ինչպես աշակերտները, ուսուցիչները, այնպես էլ դպրոցի շրջանավարտները, որոնք արդեն ուսանողներ են։ Ապա ներկաներին ողջունեցին հյուրերը, որոնք պատմեցին հետաքրքիր հիշողություններ Վիլյամ Սարոյանի մասին, քանզի նրանցից յուրաքանչյուրին բախտ է վիճակվել ծանոթ լինել մեծանուն գրողի հետ։ Անսպասելի անակնկալ մատուցեց միշտ հմայիչ դերասանուհի Վարդուհի Վարդերեսյանը։ Նա ներկայացրեց փոքրիկ մի դրվագ մեծանուն հայ ռեժիսոր Վարդան Աջեմյանի Սունդուկյանի անվան Պետական Ակադեմիական թատրոնում դեմադրած «Իմ սիրտը լեռներում է» ներկայացումից, ուր դերասանուհին տարիներ շարունակ մարմնավորել է փոքրիկ Ջոնիի կերպարը։ Եզրափակելով իր ելույթը, նա երգեց այն երգը, որը տարիներ շարունակ հնչել է ներկայացման մեջ հայ անվանի դերասան Էդգար Էլբակյանի կատարմամբ, երգ, որի մեղեդին գրել է մեծն Առնո Բաբաջանյանը, որի ծննդյան 80-ամյակը նշվելու է մոտ օրերս։ Ահա սուրաց եղնիկը կարայցն է դես տրջում, ուր էլ գնամ հպարտ լերներ, ուզեմ ձեր գրկում մերներ, ուր էլ գրկում մերներ, մնաց բարով
ասեմ երկիր իմ հին, իմ շին